Hagele are aceste vărță! Iați rustele vărță! Liuțiuni, paicar, așternă! Liuțiuni, paicar, așternă! Hagele are aceste! Băi, șat haga, haga ca kir zevo, Եկել էին կառավարության երրորդ մասնաշենքի առջև, առանց շենքի շրջափակելու, որը նախորդ հայտարել էին, որ չենք շրջափակում, այդ նպատակով այստեղ չենք, ունենք մեկ խնդիր, որպեսզի պարզենք, այս շենքում նստած նախարարները ինչ դիրքորոշում ունեն մեր ներկայացրած փաստաթղթի շուրջ, պարզ, բացատրեն, ինչեն իրանք կողմ, որ Ադրբեջանը լինի, Արցախը լինի Ադրբեջանի կազմում. Հիմա հակտվել են ոստիկանության շղթաների հետևում, տարբեր պատճառաբանություններով պատգամավորների մուտքը արգելվում է նախարարություն. Հիմա մեկ անգամ ևս վերահաստատում ենք, մենք ստեղից չենք հեռանալու, մինչև այդ հանդիպումը տեղի չունենա. Բոլոր սադրանքների ստեղծված իրավիճակից ելքի պատասխանատվությունը մնալու է նրանց վզին, ովքեր այս սադրանքը հիմա ստեղ կազմակերպում են։ Մենք հետ չենք գնալու ու պատգամավորները չենք մտնելու։ Կոչ եմ անում է քաղաքացիների, գալ երրորդ կառավարության շենքի առջև, մենք ստեղ ենք և ստեղից չենք հեռանալու ու մեր առջև որևէ թաք դուրս չկա։ Հիմա կրկին ոստիկանությունը բանակցություն էր վարում, ամենաուշը 10 րոպեից մեզ կպատասխանեն ու մենք կորոշենք մեր հետագա ավելիքները։ Ժորժյան, Պինդեր!